Պոլիտիկայի մեգրում է, մի քանի օր է փոխհրաձգությունը տեղի ունենում ընդդիմադիր Հոյդայի եւ ՀՀԿ-ի որոշ ներկայացուցիչների միջև։ Բանը հասել է անգամ վիրավորանքների։ Ամեն բան սկսվել է այն բանից հետո, երբ Հոյդա բյուրեի ներկայացուցիչ Հակոբ Տեր-Խաչատուրյանը երկրի հյուրասրահի հաղորդաշարի տաղավարում խոսել է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման այսօրվա վիճակից եւ հիշատակել է նաեւ Սերժ Սարգսյանի օրոք նախաձեռնված ֆուտբոլային դիվանագիտությունը։ Հոյդա բյուրեի ներկայացուցիչ Հակոբ Տեր-Խաչատուրյանի ձևակերպումները խիստ վրդովեցրել է երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի նախկին խոսնակ, ինչև 2018 թվականը ՀՀԿ ցուցակով ԱԺ պատգամավոր եղած Սամվել Ֆարմանյանին։ Նա նախ խոսել է ակնարկով իր Facebook-յան էջում Տեր-Խաչատուրյանի հարցազրույցից հետո գրել է. «Նրանք, ովքեր Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման նախորդ բոլոր ձեռնարկները, Տեր Պետրոսյանից մինչև ֆուտբոլային դիվանագիտություն, բովանդակությամբ համադրելի են համարում ընթացիկ զարգացումների հետ կամ կատարյալ տգետեն կամ վարձու քարոզիչներ, ընդ որում երկրորդն ավելի պատվաբեր է»։ Նկատենք, որ Ֆարմանյանի այս գրառման տակ հայտնվել են անգամ հայ-հոյախառն մեկնաբանություններ, որոնք գրառման հեղինակի կողմից առարկությունների չեն հանդիպել։ Մի քանի օր անց Սամվել Ֆարմանյանը արդեն անվանական եւ երկարաշունչ գրառում է արել, որում Տեր Խաչատուրյանի գնահատականները որակել է ապա կողմնորոշիչ ու հիմնազուրկ։ Իր հերթին Հոյդա անդամ ԱԺ պատգամավոր Գեղամ Մանուկյանը մի երկարաշունչ գրառման բարձագանքել է Սամվել Ֆարմանյանի արձագանքին, որում Սամվել Ֆարմանյանի արձագանքում 5 սխալ փաստական հիմք է առանձնացրել եւ վերջում հավել Իդեպ, մեր քաղաքական հանրային գործունեության ընթացքում ավանդաբար մեր գործընկերների հետ հարաբերություններում նշմարված թյուրըմբռնումների անհասկացողությունների դեպքում փորձել ենք առաջին հերթին հարցերը քննարկել առանձնաբար ու ցանկացած խնդիր լուծվել է։ Շնորհիվ ձևավորված հարաբերությունների ու թացը չորից առաջնայինը երկրորդականից զատելու քաղաքական մշակույթով մեր մոտեցումներում դեռ բան չի փոխվել։